բացարձակ մսաղած չէր, տեղեր կան լավ կրվել են։ Ես իմ տես մսաղած որպես որակելը չեմ կարողանա ես։ Դիրքի տղերքը վիրավոր, բայց կրվել է մինչև վերջ։ Ու հակառակորդը, որ 4 անգամ, 5 անգամ ավելի շատ զոհ ունեցել։ Կոնկրետ այդ դիրքի շուրջը։ Առանձին դրվագները, այսպես որ վերցնենք, հակառակորդի զոհերը էլի նույնպես մեծականակ են, իրանց պաշտոնական թվերին ես չեմ հավատում։ Այդ ամենաառաջինը պետքա պարզել գենշտաբից, գենշտաբումից է այդ ամեն ինչը ստացել։ Այդ ոնց է լինում, որ ասենք, չգիտեմ, Արայիկ Հարությունյանը նախագահ կապատալի, ասում է՝ «Տղեք, դա լսած բանը, մեր անձամբ լսած բանն եմ ասում»։ Կապատել, ասում է՝ «Տղեք ջան, խնդրում եմ, այդ դիրքը 90-ականներին 30 հոգով են տղեկը պահել, դուք ստեղ 10 անգամ ավել եք, խնդրում եմ, այդ դիրքը մի թողեք»։ Հետևից կապ էին տալի հրամանատարը, ասում են՝ «Չէ, ըտեից նահանջեք, հեսա հրե տանի ակրակելու նահանջում էին, ոչ հրե տանի կար, ոչ էլ անկապ, այդ դիրքը տալիս էինք»։ Եթե մտքերի տեղն էր մադաղիսը պահելու, կպահեին։ Բոլոր նրանք, ովքեր ասում են՝ «Դե մեզ նահանջ տվեցին», երևի տենց սա հույսները է տեղը, տենց կապով նն էին լսում, ասում էին՝ «Աստված ջան, մենակ թե ահանջ էլի են, որ այ տենց են, որ վիճակը մոտն եղել»։ Չէ, հենց էտա փախուստա շատել է մադաղիսում, փախել է։ 150,000 մարդ գնար Արցախ, ասել կմեռնեմ, չեմ տա, մենք էդի կպահենք։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք 44-օրյա պատերազմի մասնակից Վան Ահարոնյանին։ Բարև ձեզ, Վան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալություն, բարև ձեզ։ Վան, ես ներկայացրեցի որպես 44-օրյա պատերազմի մասնակից, սակայն գիտենք, որ դու մասնակցել ես եւ ապրիլյան պատերազմի եւ 44-օրյա պատերազմին, ինչպես նաեւ վերջին, հա, սեպտեմբերի 13-ի 14-ին Թշնամու կողմից իրականացված հերթական սադրանքին, որի արդյունքում ցավոք ունեցանք կրկին զոհեր։ Իրականում ինչ էր տեղի ունեցել, արդյոք դա կրկին Թշնամին հանկարծակի էր բերել մեզ, թե իրականում նախապես նախապատրաստվածություն կար, որի մասին մենք էլ տեղյակ էինք։ Չէ, հարցակումը իրականում ինքնաբուխ չի եղել, մեր հետախոսությունը պետք է իհարկե հարկտանք մեր հետախոսության արդյունավետությանը։ Արդեն տեղեկությունները հայտնել են, որ հակառակորդը ուժեր է կուտակում, եւ արդեն պատրաստված իրանք կոնկրետ ինչ որ քաղաքական շահերից ելնելով կոնկրետ հարցակում են արել ադրբեջանական կողմը, մենք էլ դիմավորել ենք։ Իհարկե հետին թվով սենց խոսել, թե ինչքանով էր այդ ամեն ինչը արդյունավետ, ոչ արդյունավետ, եւ ավելի շատ փորձագետների ու մեր ռազմական գործիչների ճիշտ կլինի իրանք անեն, բայց համենայն դեպս էլի փառք մեր ընկածներին կարող եմ ասել, որտեղ որ մենք չենք խառնվել, որտեղ որ պանիկա չի եղել դիրքերում, այդ դիրքերը մենք բավականին արդյունավետ ու շատ լավ կռվել ենք, այդ դիրքերը հիմիկվա դրությամբ կան։ Կոնկրետ ինչի հետևանք էր այդ, այսպես ասած, խուճապը։ Խուճապը հիմնականում անպատրաստվածության հետևանքն է։ Նայեք, ողջ Հայաստանի միակ խնդիրը, մեր երկրում միակ խնդիրը դա կրթությունն է։ Մենակ դիրքերում չի, եթե ավելի պատրաստված լինեն, ավելի չխառնվեն, իմանան դիրքի ժամը, դիրքում ինչ պետք է անեն, չկուտակվեն միտեղ, տարական բաներ եմ ասում, շրջանաձև պաշտպանություն վերցնեն, ամեն մեկ իր դիրքը, իր դերը իմանա մարտական դիրքում, հաստատ խուճապ չի լինի։ Նշանակում է լավ պատրաստված չեն եղել, ասենց ասեմ, հա դե նորմալ է, այտենց թերի պատրաստվածությունն է եղել, ցավոք սրտի զոհեր են ունեցել։ Դա ես ոչ մի կերպ չեմ դնում մենակ կռվողների վրա, իհարկե իրանց պատրաստողն էլ էս առումով մի քիչ թերացրեն, ավելի խիստ պետք է լինեն։ Վան, տեսեք, 44-օրյա պատերազմից անցել է 2 տարի արդյոք, մենք չկարողացանք հասցնել այս ընթացքում դասեր քաղել եւ Թշնամուն արժանի հակահարված հասցնել։ Ցավոք սրտի փաստացի չկարողացանք դասեր քաղել։ Ցավոք սրտի փաստացի մենք միշտ հիմա դասեր չենք քաղում, ընդ որում ոչ միայն մեր սխալներից, նաեւ ուրիշների սխալներից դասեր չենք քաղում։ Չենք նայում, օրինակի համար, ինչ պատերազմներ հիմիկվա դրությամբ, ինչ սերնդի պատերազմներ, ինչ մեթոդիկաներ է կիրառում ողջ աշխարհում, ինչա տեղ ունեմ, ենթադրենք Ուկրաինա-Ռուսական բախումների ժամանակ ինչպես են նրանք դիմադրում, մենք ինչպես վերցնենք այդ արդյունավետ փորձը մեր վրա կիրառենք, չենք անում դեռևս, հուսամ անպայման կանենք։ Վան, երբևէ կմտածեիր, որ Թշնամին արդեն կկարողանար այսպես
հաստատվեր Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում, մենք գիտենք, որ սեպտեմբերի 13-ից 14-ն ընկած այդ ժամանակահատվածում Թշնամին կարողացավ ամրապնդվել ինչպես Ջերմուկում, այնպես էլ Արևելյան հատվածում։ Ինչու, ինչպես կա հաջողվեց Թշնամուն միանգամից ներխուժել եւ ամրապնդվել հայկական ինքնիշխան տարածքում։ Իրանք ունեն շատ ուժեղ սպառազինություն, հիմնականությամբ իրանք 30 տարվա ընթացքում լավ պատրաստվել են, լավ կուտակել են սպառազինությունը։ Մենք էլ 30 տարվա ընթացքում չենք պատրաստվել, էլի տենց մատերիալակով ենք, այդ որ նոր ասում էի մարտական դիրքում ամեն մեկ իր դերը չի իմացել, մատերիալակով։ Նա այդպես մենք 30 տարի է ձեր ենք պատրաստվել, դրա պատողները հիմա խաղում են։ Իրանք ունեն շատ ուժեղ օգնողներ իրանց կողմից, ինչպես իրանք չգիտեմ կրոնակից կամ ազգակից բարեկամ պետություններն, այնպես ինչ նաև հակառակ ասենք ոչ կրոնակից եւ ազգակից պետություններ, մենք չունենք այդ օգնողները, ու նույնիսկ մեծ հարց է, մեր օգնողները արդյոք մեզ են օգնում, թե իրանց են օգնում։ Դրա համար իրանց առաջխաղացումը այն, որ տենց կարողացան ինչ-որ մի ձևի առաջխաղան, բայց այդ էլ էլի ժամանակավոր բնույթ է, իհարկե երբեք չի լինում, որ միշտ միակողմալ լինեն այդպես բաները։ Համենադեպս ինձ թվում է մեր քաղաքական վերնախավն էլ այդ ամենը շատ լավ տեսնում, գնահատում է, ու ժամանակը գա, դրա արժանի պատասխանը կգտնեն, թե մեր թշնամիները, թե մեր դաշնակիցները այս ամեն ինչը ժամանակավոր կլինի։ Համենդեպս ես հավատում եմ, որ ես ոչ թե հավատում եմ, ես վստահ եմ, որ վատորվա տևողությունը միշտ կարճ է լինում, ու լուսաբացից առաջի գիշերը միշտ ամենամութն է լինում, այնպես որ սենց երկար վատ չի կարող շարունակվի, մենք հաստատ դասեր կխաղենք, կշարժվենք առաջ։ Իսկ մտավախություն չունենք, որ միչեւ մենք դասեր քաղենք, Թշնամին էլ ավելի ամրապնդվի հայկական սուվերեն տարածքում։ Նայեք, հիմնականությամբ իրանք միակ բանը, որ անում են, այն գրաված դիսկերը, որոնք որ իրանք կարողացել են գրավել, օկուպացնել Հայաստանի տարածքից, իրանք այդ տարածքում անում են ինժեներական աշխատանքներ, ամրանում են, այսինքն կոնկրետ անցել են պաշտպանության, ընդ որում պաշտպանության են անցել մեծ ռեսուրսներով, այսինքն կիրառում են թե տեխնիկա, թե ամրաշինական մեծ միջոցներ, կոնկրետ շինարարություն են կատարում, նշանակում է իրանք դες չեն էլ պատրաստում ինչ-որ քաղաքական որոշում ուստեղից գնան, իրանք կստիպի այդտեղից գնան մենակ հայկական զենքի ուժը։ Այդի արդեն մենք պետք է դրա որոշումը կայացնենք։ Ես իհարկե վստահ եմ, որ մենք իրանք ընտեղից հանելու ենք, չի կարա այդպես լինի, ու մենք անպայման դա կանենք։ Բան 1-2 օրվա ընթացքում մենք ունեցանք բավականին, թեև միջև այսօր որևէ պաշտոնական տվյալներ ըստ էության վերջնական չկան, բայց ոչ պաշտոնական տվյալներով 200-ից 300 զոհ ունեցանք 2 օրվա ընթացքում։ Ինչ էր կատարվում Մարտադաշտում, որ մենք այսպես երեք տղաները նորից այսպես ընկան մսաղացի բերանը։ Նու, գիտեք, զոհերի քանակը այդ ոչ պաշտոնական չափազանցված են, խիստ պաշտոնականին եկեք սպասենք, ինձ թվում է պաշտոնական իրականությունը այն, որ 100%-ով մոտ են, համենդպես մինչև այսօր այդպես է եղել։ Մսաղաց, բացարձակ մսաղաց չէր, տեղեր կան լավ կռվել են, ես իմ տես մսաղած որպես որակելը չեմ կարողանա ես, բայց էլի եմ ասում, պատրաստվածությունն է հիմնականում եղել, ու մեր այն դիրքորոշումը, որ մենք անդադ պետքա պաշտպանվենք, պաշտպանվող կողմը, եթե նախկինում ասենք, չգիտեմ, առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ ենթադրենք պաշտպանվող կողմը միգուցե ավելի քիչ զոհեր ունենար, հիմնականությամբ քանի որ լրիվ ուժ են դի պատերազմը գնում, քանի կան գերճշգրիտ զենքեր ու տեսա հետախուզական միջոցները լրիվ այլ են, քան ստե եղել են բնականաբար առաջին համաշխարհային կամ երկրորդ համաշխարհային ժամանակ, հիմնականությամբ պաշտպանվող կողմը ավելի շատ զոհ ա ունելու։ Այնպես որ քանի դեռ մենք երևի միջոցներ չձեռնարկենք հակագրողների, հակահարձակումների, երևի թե զուտ պաշտպանական դերում շարունակվի մեր այս վիճակը։ Դա է պատճառը, որ երևի թե մենք ունենում ենք զոհեր։ Ինձ համենդեպս այդպես եմ տենում, այդպես եմ վերլուծում, ու էլ եմ ասում, պաշտպանության մեջ է լինեցի, որ իդեալական ենք ամեն ինչ անում, էլի առանձին դիրքեր կան, դրվագներ կան, որտեղ որ շատ լավ են իրանք դրսևորել, օրինակի համար Գեղարքունիքի մարզում հիմա դիրքի անուկոկը չեմ տա, բայց դիրքի տղաները, որ լսեն կոնկրետ գիտեն, այդ տեղ կրված տղաները, որ լսեն կոնկրետ գիտեն, ինչ դիրքի մասին է խոսքը,
դիկա, որը որ բարձունքի վրա է, ու հիմիկվա դրությամբ ինքը խոր, կարելի ասել, արդեն թշնամուտի կունքում է, որտեվ իր կողքի դիրքը ընկել է, ու ինքը արդեն սեց առաջ եկած է, ու այդ դիրքում գրեթե բոլոր դիրքի տղերքը վիրավոր, բայց կրվել է մինչև վերջ, ու հակառակորդը, որ 4 անգամ, 5 անգամ ավելի շատ զոհ ունեցել, կոնկրետ այդ դիրքի շուրջը։ Առանձին դրվագները այսպես որ վերցնենք, հակառակորդի զոհերը էլի նույնպես մեծականակ են, իրանց պաշտոնական թվերին ես չեմ հավատում։ Բայց հա, էլի ամեն մեկի տենց ոնց որ կորուստ էլի բոլորիս ցավնա, համենակապես մեր սպառազինությունը հենց փոխենք անցնենք հակագրոհի այդ գերակշիռ վիճակը, որ իրանք արդեն կունենան մեծ զոհեր ու արդեն պարտադրված կլինեն խաղաղության, մենք կստիպենք այդ խաղաղության հետ իրի շատ շուտով կլինի։ Վան, տեսեք 44-օրյա պատերազմի ընթացքում ասում էին, որ թշնամու բանակում հիմնականում վարսկաններ են կռվում, այս սեպտեմբերի 13-ից 14-ն ընկած հատվածում ովքեր էին 18-20 տարեկան, տղաներ էին թե նույնպես վարսկաններ։ Հիմնականում այդքան էլ եղել են իհարկե վարսկաններ, բայց հիմնականը այդպես հիմնական չեն կարող ասենք, որտեղ հիմնականում եթե վերցնենք պատերազմը, տարբեր օրերին տարբեր ստրատեգիայով են իրանք մոտիկացել, օրինակ մինչև հոկտեմբերի 7-ը կարամ կոնկրետ ասեմ, որ 44-օրյա պատերազմի ընթացքում հիմնականում իրանք համազորային ուժեր էին կիրառում, այսինքն իրանք հիմնական բանակներ այդ ժամանակ շատ-շատ կարող է հետախուզական առանձին դասակներ կամ վարշտեր կիրառեին, ամսի հոկտեմբերի սկզբերի արդեն մի քիչ հետո հոկտեմբերի 7-ից 10-ից 13-ից արդեն զուտ մենակ առանձին հատուկ նշանակության ստորաբաժանումներ էին մենակ հարցակման գնում, կիրառում են գերճշգրիտ զենքեր հրետանի ու սպեսնաս կոչված, այսպես ասեմ, հատուկ նշանակության ստորաբաժանումները։ Այս անգամ եւս, եթե կային վարսկաներ, ես անձամբ վարսկան, ճիշտ ասած, գերի կամ զոհ վարսկան այդպես չեմ տեսել, բայց կարող է լինի, համենայն դեպքում կարամելի ասեմ, իրանց հատուկ նշանակության ստորաբաժանումներն էին ու իրանց համազորային ուժերը։ Դեմարդեն պատերազմեր։ Ինչ առումով, այսինքն բաց հարցակում էր։ Հա, բաց հարցակում էր ու հենց այդ է իհարկե ցավ, որ էլի հակառակորդը նույն ստրատեգիայով էլի հրետանիա կիրառել էլի գերճշգրի ձենքեր, էլի մաքրելա ու եկելա առաջ։ Հա, ու այդ ընթացքում էլ նույնիսկ կադրեր կան, որոնք որ տեսաձայնագրված են, որ ինքը հրետանու ընթացքում նույնիսկ իր ուժերը առաջաբերում ու այդ ընթացքում այդ մարտական դիրքը, որ մենք ցավոք սրտի կորցրել ենք, փոխանակ ինքը այն որ բաց դաշտով քայլող հակառակորդին խոցի, ինքը ընդամենը կոպիտ ասած պանիկայի տակ գնում պահկվում է մի ինչ-որ մի փոսի մեջ, որտեղ որ հենց անօթաչվելն է իր խփում է։ Այսինքն եթե չլիներ պանիկա, եթե լիներ շրջանաձև պաշտպանություն, այդ դիրքը երբեք հակառակորդը չէր կարողանա գրավել, երբեք։ Ընդ որում ես ասեմ, ես այդ դրա կողքի մարտական դիրքում եղել եմ, այդտեղ էլի անօթաչու թրչող սարքին աթս էին կիրառել, ինքնա ոչնչացող կամիկազե ասենց ասեմ, ընդ որում այդ աթս-ն ինքը կիրառում էր շրապնել տեսակի, ասենց ասեմ, կոնվենցիայով արգելված շրապնել տեսակի զինամիջոցներ, որոնք որ արգելված են ընդհանրապես պատերազմներ վարելու, քանի որ զինվորին ինքը առանձնապես մեծ ցավի մահը պատճառում։ Բան, տեսեք, անդրադառնանք 44-օրյա պատերազմին, անցել է, ինչպես նշեցինք, 2 տարի, 2 տարվա ընթացքում մենք բարբերաբար տղաները, հա, կռված տղաները նշում են, որ հայ զինվորին առաջին հերթին թիկունքից են դավաճանել, եթե թիկունքից չդավաճանեին, մենք այսօր չէինք ունենա, համենայն դեպս այս ցավալի դաժան իրավիճակը, ի վերջո ովքեր են դավաճանել հայ զինվորին։ Դավաճանում են նրանք, ովքեր պատերազմի ընթացքում գնում են, չգիտեմ, ասենք, այնպես արկածախնդրության ու հակապետական գործունեության, որովհետև պատմության, ընդհանրապես հայոց պատմության ողջ ընթացքում մենք ունեցել ենք տարբեր պետականություններ, տարբեր արքայատողմեր ու միշտ մեր պետականությունը փլուզվել է հենց այդ կենտրոնախույս հակապետական ուժերի կողմից, որոնք որ պատերազմի պահին որոշել են, չգիտեմ, միտինգներ անեն, հենել թագավորության դեմ կամ չգիտեմ նմանատիպ նման բաներ, այ հենց դա է, որովհետև ամեն անգամ մենք պետականությունը կորցրել ենք, էլի ինչ-որ մի ուժերով վերականգնել ենք, ճիշտ ավելի թույլ, քան թե նախկինում ենք եղել, բայց հենց այդ դրա պատճառով է եղել։ Եղել է ինչ-որ մի ժամանակ եկեղեցու պատճառով են կորցրել, եղել է ինչ-որ մի ժամանակ իշխաներ են ինչ-որ եղել, չգիտեմ, ուրիշ պետությունների կողմից, որ հիմիկվա լեզով ասած գործակալներ են եղել, որոշել են Հայաստանում կենտրոնախույս ուժեր անել, այդ թիկունքից խփել է դա։
Եթե թիկունքից խփողենք մանգալիս, ամենաառաջինը պետք է հենց այդտեղ մանգանք, որտեղ երբ պատերազմը լինում, առասարակ էլ արդեն երկրում պետք է որ թշնամիներ չլինեն, պետք է որ բոլորը համախմբեն պետության շուրջ, բոլորս դառնանք մեկ ուժ, մեկ բռունցք ու շարժվենք մեր թշնամուն ընդառաջ։ Այն ով որ գնում է հակապետական գործունեության, ինքը դավաճան է, ես այդ դրան ուրիշ բացատրություն չեմ տուն։ Վան 2 տարի անց դեռևս չունենք քրեակ, ունենք քրեական գործեր, բայց դեռևս դատավճիռներ չունենք, բայց ունենք մեղադրյալներ, գնդապետից միջև շարքային զինվորից միջև գնդապետ ու գեներալ, սկսած Ջալալ Հարությունյան, Միքայել Արզումանյան, հա։ Սևակ Աբրահամյան։ Այո, Սևակ Աբրահամյան։ Որը կարանավորված է։ Այո։ Իրականում, եթե այս գեներալից այդ նման կերպ չվարվեր, կկարողանայինք մենք արժանի հակահարված հասցնել, կկարողանայինք գոնե փրկել Մատաղիսը, Շուշին։ Հենց այդ է, մենք պատերազմը նա չի կկրինք։ Իրանք շատ ուժեղ էին, մեծ սպառազինություն ունեին, օգնողներ ունեին, չկրկնվեմ, բայց հաստատ մի բնակավայրեր ավել կպահեին։ Իրանք ավել կորուստներ կունենային, մի քանի անգամ ավել կորուստներ կունենային, մենք ավելի քիչ կորուստներ կունենայինք։ Եթե ինչ-որ հրամանատարությունը, չգիտեմ դեռ դատանը կպարզի միտումնավոր են արել, թե անմեղսունակությանից դրթված որոշ քայլեր են արել, այդ արդեն դատանի գործն է, այդ իմ գործը չի, այդ եթե կպարզվի, այսինքն ոնց է եղել, եթե այդպես չլներ, միգուցե մենք ավելի քիչ զոհեր ունենայինք։ Միգուցե չէ, հաստատ ավելի քիչ զոհեր կունենայինք, կլինար Մատաղիսը, կմնար Հադրութը, կմնար Շուշին, այդ ամեն ինչը իրանք մի քանի անգամ ավելի զոհ կունենային, ի՞նչ է կարծում։ Եթե Ալիևը ինքը իմանա 1-ին 9 ինքը կորուստ է տալիս Հայաստանի հետ, ինչ որ մի հատ ասենք Բախումի ժամանակ 1-ին 10 կորուստ է տալիս, ինքը ամենաառաջին ինքը չի գնա խաղաղության պայմանագրին, գնա ի՞նչ կանի։ Այ այդ մարդկանց է պետք հասկանալ իրանց որտեղից այդ, չգիտեմ, եթե անմեղսունակ են, իրանք չեն կարողանում ճիշտ կառավարեն զորքը, իրանք շատ պարզ գործ ունեն, իրանք գնացել են բարձրագույն կրթական հաստատություն, օրինակ Լենինգրադում սովորել են գեներալի տես ունակությունների, հետ են վերադարձել այդտեղ, դրա համար գործ ունեն բանակում։ Այ ինչի՞ս դերթված իրանք այդ ամեն ինչ արեցին, ով նրանց հուշեց, ով օրինակ ասեց, որ չգիտեմ, համար 1-ի ժամանակ պետք է այսինչ մատակարարումը չանեն, պահպանությունից պաշտպանություն չանցնեն, հրետանին պետք է առասարակ չտեղափոխեն, հոպը պետք է ասենք նույն դիրքում մնա, ինչի պետք է այս դիրքում սենց լինես, այդ բոլոր հարցերի պատասխանը պետք է հատիկ-հատիկ տան։ Ո՞վ է նրանց այդ ամեն ինչը ասել, որտեղից, էդի նես չի, որ գնդապետով, չգիտեմ, դիվիզիայի հրամանատարով, թեկուզ Ջալալ Հարությունյանով այդ հարցը կլուծվի, իրանք շատ փոքր են, փոքր օղակ են դրա համար։ Միապ ամենաառաջինը պետք է պարզել Գենշտաբից, Գենշտաբումից է այդ ամեն ինչը ստացել, էդ ո՞նց է լինում, որ ասենք, չգիտեմ, Արայիկ Հարությունյանը նախագահ կապատալի ասում է, տղեք, էդի լսած բանը, մեր անձամբ լսած բանն եմ ասում, կապատերը ասում է, տղեք ջան, խնդրում եմ այդ դիրքը 90-ականներին 30 հոգով են տղեկը պահել, դուք ստեղ 10 անգամ ավել եք, խնդրում եմ այդ դիրքը մի թողեք, հետևից կապ էին տալի հրամանատարը, ասում են, չէ, ըտեից նահանջեք, հեսա հրետանի ակրակելու նահանջում էին, ոչ հրետանի կար, ոչ էլ անկապ, այդ դիրքը տալիս էինք։ Թող մի հատ այդ ամեն ինչը պարզեն, այդ ինչ անհասկանալի դեպքեր են տեղ ունեցել, ինչի եղնիկների իջացին, մազապուրս, մազծերին նորից էլի հետ գնացին, այդ ո՞նց եղավ, որ Մադաղիսում սաղ հարբած էին կռվի ժամանակ, այդ ո՞նց եկան, ասենք, չգիտեմ, կտրտած անտառներով եկան հասան Շուշիի տակ, այնց հանկարծակի լիսագոր հելան, այդտով հրաման տվեց, որ Շուշիի տակ, ասենք, չգիտեմ, ոստիկանության գումար տակ տանեն, այդ ո՞նց բանում Հադրութում պոստերը կանգնած թիկունքից, ասենք, տաները բաժարային ընկնում, այնքան հարցերի պատասխան կա, այդ հարցերի պատասխանը հետո հատիկ-հատիկ գան տանեն, որտեվ այդ ամեն ինչը գծած սցենարով գնացել է։ Այդ գծած սցենարն էլ ես չեմ հավատում, որ Հայաստանից լինի։ Վան, տեսեք, խոսեցինք Հադրութի ու Մատաղիսի մասին ու այնտեղ կրված շատ տղաներ ասում են, որ Հադրութն ու Մատաղիսը ուղակի մենք քայլելով զիջեցինք թշնամուն, այսինքն նրանք չեկան, չգրավեցին մեզ, զորով ասացին, որ դուրս եկեք, որովհետև այլևս անհնար է, կոնկրետ Հադրութի մասին է խոսքը։ Հադրութում ես անձամ չեմ եղել, ես Մատաղիսում եմ եղել, Մատաղիսում որտենց, չգիտեմ, ասում են, գիտեք ոնց, եթե մտքերին տեղ լներ Մատաղիսը պահելը, այ հենց այդ Մատաղիսի պաշտպանների նա խոսքը գրում, ես քանի որ Մատաղիսը եղել եմ, կարծով ես իրավունք ունեմ ասելու, եթե մտքերին տեղ լներ Մատաղիսը պահելու, կպահեին բոլոր նրանք, ովքեր ասում են դեմ ես նահանջ տվեցին, երևի տենց սա հույսները է տեղրել, տենց կապով նն էին լսում,
ասում էին Աստված ջան, մենակ թե ահանջ էլի են որ այտենց են որ վիճակը մոտն եղել, չէ, հենց այդա փախուստա շատել է Մադաղիսում, Մադաղիսում փախել է անկախյանից ով ինչ անում, ինչ անում, եթե մնային դիրքում, էլի եմ ասում, մնային դիրքում շրջանցի պաշտպանություն կազմեին, կռվեին, հաստատ չեն կարողանա գրավեին կամ է գրավելուց 10 անգամ ավել զոհ կունենային։ Ստացվում է, որ նվիրեցինք։ Ստացվում է, որ չկռվեցինք։ Որ լավ կռվեին, կտես չէր լինի։ Էլի եմ ասում, հրամանատարության վրա եկեք առաջնահերթ ասենք, հա, իրանք, չգիտեմ, հլը պետք է պարզեն, դավաճանեն, թե անմեղ սունակ։ Եթե անմեղ սունակին էլի չեն ազատվում պատասխանատվությունից։ Բայց մի հատ հլը հասկանանք նաև կռվողների մասով։ Իրանք արդյոք բարոյական այն մարդկանց հավերաբերում, ովքեր որ չգիտեմ, ասում են, դե գիտեք ոնց, դե քալելով եկան վերցրեցին, մենք էլ ընդեղ չենք։ Գիտեք, երբ որ հոկտեմբերի 10, չէ, հոկտեմբերի 17-ին ես վիրավոր իջացի դիրքից ու մեր գումարտակի հրամանատարը ասում էր, «Էլ մարդ չունենք»։ Մարդ չկա, որ քեզ ուղարկեն գումարտական դիրք, ես այդ պաշտպանությունը չի կարողանում։ Մարդ լրացնենք, որ պաշտպանենք այդ դիրքը։ Ես անձամբ իջել եմ գունտ, տեսել եմ 500 հոգուց ավել, այսպես նստած գինիլից են երգում։ Ոչ մեկ չէր ուզում այդ հատը։ Դա որ օրը։ Հոկտեմբերի 17-ին, եթե ճիշտ եմ հիշում։ Մի հոգի մարդ չէր ուզում գար առաջնագից կռվեր։ Հիմա այդ մարդկանց, եթե դու հարցնես, հա իրան կողքից կասեն, դե քայլելով եկան, մենք էլ նվիրեցինք, բան տենց նորմալ օդը չէր փակ, դրա համար չենք եթեմ, տարբեր պատճառներ բանցունը կբեն։ Այ թող ամեն առաջնը իրանք հələ մի հատ խոսան։ Իրանք կռվում էին, իրանք պատրաստ էին կռվել, մեռնել, բայց չտալ։ Այ թող ամեն առաջնը տասի։ Նայեք, մենք այստեղ էլի այդ կարևոր հոգեբանական հարցն է։ Մենք երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում տարբեր տվյալներով 350-450,000 զոհ ենք տվել զուտ ուրիշի պատերազմի համար, Ռուսաստանի պատերազմի համար։ Մեր պատերազմի համար, մեր սեփական պատերազմի համար, չեմ ասում 450,000, 150,000 մարդ գնար Արցախ, ասել կմեռնեմ, չեմ տա, մենք էլի կպահենք։ Վան, մենք տեսնում ենք, որ այսօր էլ թշնամի, թշնամու ախորժակը գնալով ավելի է մեծանում, դե բնականաբար ինքը հաղթողի կարգավիճակից ելնելով շարունակում է նոր տարածքային նկարտումներ ունենալ, եւ պարբերաբար այսպես հաթաթաներ է տալիս նոր պատերազմներով, եւ մենք տեսնում ենք, որ պարբերաբար սադրանքներ է դիմում թշնամին։ Իրականում այս պահի դրությամբ դուք պարբերաբար գնում եք դիրքեր, տեսնում եք, թե այնտեղ ինչ է կատարվում, նախ ուզում եմ խոսենք զինվորների ոգու մասին, արդյոք կարողացել են տղաները, հա, կամավորները, մոբը կարողացել են արդյոք հաղթարել 44-օրյա պատերազմի այդպես վերքերը, եւ այսօր նույն ոգով կարողանում են պայքարել իրենց ցանկացած սանտիմետր հողի համար, եւ իրականում մենք որքանով ենք պատրաստ այսօր լայնամասշտաբ գործողության։ Վերքեր չկա, ես կարող եմ կոնկրետ ասեմ, մեր բոլոր վերքերը սպիացած են։ Մեր զինված ուժերում հետ որ տենց ասում են, չգիտեմ, մենք տենց հոգի բան ուրեմն, տենց բան չկա։ Այն ով որ պատրաստ է կռվել, հա մի էլա պատրաստ։ Այն ով որ երկրորդ Արցախը պատերազմ կռվելա, հա մի էլա կռվում։ Բոլորը նույն տրամադրության մեջ են։ Այն ով որ վախեցել փախել է, ինքը վախեցած փախկված է։ Ոչ էլ հենելու է կռիվ։ Իսկ բոլոր նրանք, ովքեր հոգեբանորեն իրանք տենց առաջին այդ կռվի ժամանակ կռվել, հիմա էլ են կռվում, ու մեր զորքերում է տրամադրվածությունը շատ բարձր է։ Ընդ որում ես ձեզ ասեմ, երբ որ զորքի հետ մարզվում ենք, մեզ էլ են մարզում, մենք էլ ենք մարզում, չգիտեմ, միասին երբ որ մարզվում ենք, մենք զորքի հետ, մեր ժամկետայինների հետ, պայմանագրայինների հետ, իրանց ոգևորությունը մի քանի անգամ ավելի է բարձր, որտեղ իրանք այդ գիտելիքը չունեն, չեն ստացել։ Ցավոք սրտի մեր զինված ուժերում տարիներ շառունակ այդ հետ խորթային մտածելակերպ է եղել, որ չգիտեմ, պետք է ասենք, չգիտեմ, զինվորը ինչ որ մի հատ ռասխոտնի մատերիալ է, այ այտենս պետք է լինի, չեն գնահատել, հասկանու՞մ եք, չեն կրթել զինվորին, ոնց պետք է ինքը կռվի, ողջ մնա ու հակառակորդին պատճառի մեծականակ այդ կրթությունն էլ չեն ունեցել։ Երբ որ մենք մարզում ենք, իրանց ոգևորությունը մի քանի անգամ ավելի է մեծանում։ Զինվորները նույնիսկ ու չեն էլ ուզում դուրս գան զինվորական ծառայությունից, ասում են մնամ, ասում էլի ծառայեմ, եթե իմանամ ասենց ծառայությունը։ Ընդհանրապես ի՞նչ է պետք, պետք է զբաղվել զորքի հետ։ Երբ որ մեզ կրթում են, երբ որ մեզնով զբաղվում են, չեն գիտեմ, տարական սպորտից սկսած մինչև կարակային, ոչ թե կարակային, ուղղակի պարկել, կարակել, դա անցած դարա։ Այլ կոնկրետ շարժումներ, ոնց 5-րդ սերնդի պատերազմին համաժեք, մոբիլ խմբեր կազմել, իմանալ ոնց են անցնում հակագրոհի, երբ որ այդ ամենը անում ենք, մի քանի անգամ տրամադրվածությունը բարձրանում է։ Դրա համար զորքի
տրամադրությունը ինչքան որ ես տեսել եմ շատ բարձր է ու բոլորը ամենակարևոր ունենեն գիտակցությունը, որ ես մեր տունն է, մենք ստեղից էլ նահանջելու տեղ չունենք, մեջներս պատին առած մինչև էլ կռվում ենք։ Հիմա Ադրբեջանի մասով, գիտեք ոնց, իրանք էլ են լավ հասկանում, որ ծերը ծերին մի կերպ ինչ-որ հաջողության են հասել, եթե իրաց թողես, ոչ էլ կգոռան, ոչ էլ կասեն, ոչ էլ կգան առաջ, իրանց այդ դիրքերին եմ էլ ես նայում, ես շատ դեպքերում ձեզ անկեղծ ասեմ, դեպքեր են ելնում, մենք ենք կարակում մեր դիրքից իրանց վրա, իրանք չեն կարակում մեզի, որտեւ իրանք չեն ուզում բախումներ, նույն ձև ոնց որ որ մենք չենք ուզում, նույն ձև էլ իրանք չեն ուզում, իրանք են պարտադրված, այդ իրանց այդ առաջ գալը, իրանց այդ պարտադրում է, իրանց քաղաքական ոչնա, որը որ իրանց իշխանությունից չի գալիս, ուրիշ երկրներից է գալի, որ իրանց պարտադրում են առաջ գան, որտեւ ինչ որ դեպքեր են դրան նախորդում, որտեւ չգիտեմ, ասենք Հայաստանը կարող է ուրիշ երկրների հետ մոտեցումներ ունենա, բանակցություններ ունենա, մեկ էլ հոպ Ադրբեջանը գալիս է, այսքան ժամանակ միշտ Հայաստանին Ադրբեջանով ճնշել են, մեկ քաղաքական ճնշումն է եղել։ Այդ է պատճառը, թե չէ իրանց էլ, որ իրանց հարցնենք հենց հիմա, իրանք էլ կասեն, մենք լավ գիտակցենք, որ ծերը ծերին մի կերպ մի հատ հաղթանակ ունենք, ես ուզում ենք ֆիքսենք պահենք, մեզի պետք չի արկածախնդրության, մենք էլ ենք լավ հասկանում, ընդհանրապես Հայաստանը մի քիչ օգնություն գա, գիտեմ Հնդկաստանից եթե սպառազինություն ստանան կամ ինչ-որ մի հատ երկրի սպառազինություն, 100% կլղջեն, կհանենք ստեղից, իրանք էլ էլի լավ գիտակցում։ Դրա համար եթե իրան զուտ կամքի վրա մնա, իրանք վաղուց խաղաղության պայմանագիր կնքած կլինեն։ Իսկ այսօր մենք պատրաստ ենք։ Այսօր, հենց այսօր, եթե գլոբալ պատերազմին սենց ասեմ, նայեք, ռեալ խոսամ, տենց ինչ-որ ֆանտազիաներով չասեմ, Ադրբեջանը շատ ուժեղ է հիմիկվադրությամբ, ինքը շատ ուժեղ է նրա հաշվին, որտեվ շատ լավ ամրացրել է իր բանակը ու մինչև հիմա անում է, շարունակում է անել, միլիարդավոր դոլարների ինքը ամենաարդյունավետ ոնց որ ռազմավարություն ունեցող երկրների զենքեր աստանում, միլիարդավոր, Իսրայելից օրինակ միլիարդավոր դոլարների ինքը ապրանքաշրջան առություն ունի, ռազմական։ Թուրքական, ես ամեն օր հետևում եմ իրանց լուրերին, թուրքական ինստրուկտորները ամեն օր իրանց հետ մարզուներ են անցկացնում, իրանք անընդհատ համալրում են իրանց պարազնությունը ու լավ պատրաստում են։ Եթե գլոբալ պատրաստ գնա ես, եթե ինչ-որ տես ֆանտազիաներից խոսան, որ պետք է գնանք Բաքու չայ խմենք, դա սուտ է։ Բայց մի բան կարամ հաստատ ասեմ, որ պատերազմը ինքը կախված չի մենակ սպառազինությունից։ Պատերազմը տարբեր փոփոխականների ինչ-որ տես մի հատ համագումար է, որ այդ ամեն մեկը իր չափով ինքը կարևոր ներուժ ունի։ Զուտ մեր ամենագլխավոր խնդիրը հիմիկվադրության, որ պետք է լուծենք ու լավ լուծվում է հիմիկվադրությամբ, այդ ֆինանսներն ու մարդկային ռեսուրսները։ Եթե մեր մարդկային ռեսուրսները կարողանանք մենք համալրել, եթե մեր ֆինանսները կարողանանք համալրել, հաստատ իմացի պատերազմի պատրաստ կլինենք։ Հիմա էլ որ պետք լինի, հիմա էլ պետք լինի, դրան է կասնենք։ Շնորհակալ եմ Վան օբյեկտիվ և ստապ գնահատականների համար։ Շնորհակալություն, որ հրավիրեցիք։